Դատական նիստը հետաձգում նշանակում է սույն թվականի մարտի 31-ին ժամը 14:30։ Շո, գնաց։ Երի թուրքեր այսպես էր առաջնորդում խաղաղության, եւ դրանից հետո եղեռն կազմակերպեցին։ Հետո Նիկոլ Փաշինյանի խաղաղությունը որտեղից հասկացա, այսինքն Նիկոլ Փաշինյանը երաշխիք չի կարող հանդիսանալ։ Հանգիստ գալիս է։ Գնաց։ Ես խաղում եք որ հորը Ղուկասյան գնացի։ Գնացի։ Դե վերջ, ինքա կարա։ Դրա ժողովուրդ ջան, նրա խոսքերը հասկանալի չէ։ Քաղաքացի միշտ պետք է անի, քաղաքացի պետք է գնա, քրեին դեմ չի։ Հետ արեք, հետ արեք։ Գնացի։ Հաջողություն։ Գնացի, Ղուկասյան գնացի։